Ողջույն, ես Լուսինեն եմ, քաղբանտարկյալ Նարեկ Սամսոնյանի կին եմ։ Այսօր դուք տեսնում եք ինձ այստեղ նստած Նարեկի փոխարեն, քանի որ նա հայտնի պատճառներով գտնվում է անազատության մեջ, սակայն լսարանի կողմից կան հարցեր, որոնք ինքը սիրով պատասխանել է բանտից եւ փաստաբանի միջոցով փոխանցել է եւ խնդրել է ինձ, որպեսզի ես կարդամ իր փոխարեն իմ նեմնիմի եթերում հնչած հարցերի պատասխանները։ Ընթերցում եմ Նարեկի ձեռքով գրված ողջույնի խոսքը ուղղված ձեզ սիրելիներս։ Ողջունում եմ բոլորիդ սիրելի համագիրներ, շատ զգացված եմ բոլոր ջերմ բառերի, աջակցության խոսքերի եւ ոչ միայն խոսքերի համար։ Ռեժիմի կողմից հանուն ոչնչի անազատության մեջ գտնվելը անարդարության զգացմանը զուգահեռ ավելի շատ եւ ուժգին պայքարի ոգի է բարձրացնում, իսկ դա անելը առանց հանրային շոշափելի աջակցության գրեթե անհնար է։ Որոշել եմ իմ նեմնիմի անսր սևաչափը վստահել կնոջս Լուսինեին, քանի որ ծանոթ եմ իր կողմից արված ուղերձի ֆիդբեքներին, ինչի համար ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլորիդ, ես նույնպես։ Վերջին օրերի հարցերից ըստ էության պատասխանելու համար ընտրել եմ մի քանի տասնյակ տրվող նույն աբովանդակ հարցը Ալեն Սիմոնյանին կամ Նիկոլ Փաշինյանին իրենց գարշահոտ բառապաշարի համար դատի տալ կամ չտալու հարցը։ Օգտատերեր Ապեր Գևորգյան, Գոկմար, ի թիվս այլ օգտատերերի նրանք եւս հետաքրքրվել են, թե ինչու Նարեկը Ալեն Սիմոնյանին կամ Նիկոլ Փաշինյանին դատի չի տվել իրենց կեղտոտ բառապաշարի համար։ Ընթերցում եմ Նարեկի պատասխանը։ Ես չեմ պատրաստվում ռեժիմի պարագլխին կամ իր մոտ աշխատող ստահակին դատի տալ, եւ դրա համար ունեմ երկու հիմնավոր պատճառ։ Պատճառ առաջին. ես չունեմ սրանց երեսպաշտության անգամ 100-րդը, որպեսզի մտածեմ, թե այդ հայցով որևէ քննիչ կամ դատարան արդար որոշում կկայացնի։ Եթե այդպիսիք լինեին, մենք այսօր այստեղ չէինք լինի։ Միայն այդ պատճառով, որ մեզ այստեղ ուղարկած ստահակը մեզ անվանել էր Շան լակոտներ, ինչից հետո ստացել էր համարժեք պատասխան, իմ պարագայում անգամ խիստ անհամարժեք պատասխան։ Երկրորդ, ես միշտ ասել եմ, որ ինձ համար սկզբունքային է վիրավորանքի համար դատարան չդիմելը։ Ես մեծացել եմ Երևանում, ապրել եւ շարունակում եմ ապրել արժանապատիվ կյանքով, եւ իմ արժանապատվությունը ոտնահարելու պարագայում հաստատ դատարաններ ու դատավորներ չեն, որ պետք է վերացնեն այդ փաստը։ Այնպես որ բացառված է ես դիմեմ դատարան վիրավորանքի համար, իսկ թե մեր հանդեպ ստահակի արածը, թե ստահակի հանդեպ մեր արածը քաղաքացիա իրավական դաշտում է։ Հաջորդ հարցը, որ Նարեկն ընտրել է պատասխանելու համար, մեր շատ սիրելի Ալեքս Պուշկոյի հարցն է։ Ես չեմ հիշում մի եթեր, որ Ալեքսը հարց տված չլինի ու Նարեկի ընտրած հարցերի ցուցակում չլինի այդ հարցը։ Հենց որ ողջունում եմ ես ձեզ, պարոն Պուշկո։ Ողջույն Նարեկ ջան, ինչպես միշտ Կիևից, նորից կիսվում եմ քեզ հետ իմ մտորումներով, եղբայր ջան։ Նարեկ ջան, լսելով քո կնոջ ուղերձը շատ գրագետ, չափված, կոնկրետ հայտարարությունը ինձ մոտ թողեց տպավորություն, որ դու կատարել ես որոշում կոնկրետ մտնել քաղաքական պայքարի։ Ասեմ, որը ես շատ կուզեմ քեզ տեսնել բարձր ու պատասխանատու դիրքերում, թե սխալվում եմ եղբայրս, քեզ համբերություն Նարեկ ու Վազգեն ջաններ։ Ընթերցում եմ Նարեկի պատասխանը։ Պատասխանեմ նաև իմ շատ սիրելի մարտական ընկեր Ալեքս Պուշկոյի հարցին։ Ալեքս ջան, եղբայր, դու ինչպես միշտ նկատում ես բաներ, որոնք դժվար տեսանելի են շատերի համար, բայց կոնկրետ այս պահին ես այդ թեմայի շուրջ շատ ասելիքներ չունեմ։ Միայն կարամ ասեմ մի բան, այլևս շատ բաներ բովանդակությամբ եւ ձևով նույնը չեն լինելու։ Ես շատ կարեւոր անձնական որոշումներ կայացնելու փուլում եմ գտնվում, որի մասին բավականին բաց եւ թափանցիկ կիսվելու եմ լսարանի հետ, հենց ունեցա վերջնական որոշումները։ Վստահաբար 2025 թվականի նոյեմբերի 13-ից առաջ եւ հետո այլ իրողություններ են եւ դա հանրայնորեն կարձանագրեմ, երբ դրա հնարավորությունն ունեցա։ Անչափ շնորհակալ եմ քեզ եւ մեր մյուս համախոհներին, համագիրներին հարցերի եւ աջակցության համար։ Սիրով ձեր Նարեկ Սամսոնյան։ Շնորհակալ ենք բոլորիդ հարցերի համար։ Հաջորդիվ եղեք ակտիվ, մեկնաբանություններում գրեք ձեզ հուզող բոլոր հարցերը, Նարեկն այդ բոլոր հարցերը կստանա փաստաբանների միջոցով, կընտրի հարցերը, կպատասխանի հարցերին եւ ես կրկին կկարդամ այն ձեզ համար։ Լավ եղեք։